Խորհրդային Միության տարիներին մշակված ու տասնամյակներ շարունակ թղթի վրա մնացած Երևանի մետրոպոլիտենի 11-րդ աջափնյակ կայարանի կառուցման ծրագիրը մտել է գործնական փուլ։ Նոր կայարանը նախագծում է Երևանի քաղաքապետանի հայտարած մրցույթում հաղթող ճանաչված Մետրոգիպրոտրանս ընկերությունը։ Աշխատանքների ընթացքն ու ծրագրի մանրամասները մետրոշինարներն ու Մետրոգիպրոտրանս ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Վալերի Աբրամսոնը ներկայացնում են Երևանի քաղաքապետի տեղակալ Տիգրան Ավինյանին։ Սպեցիալիստի Մետրոգիպրոտրանս были у нас, провели кое-какие работы. В основном 3D-сканированные тоннели. Успешно они закончили эти работы. Ждем дальнейших этаповых работ. Можете еще представить, какие документы мы уже получили? Конечно, первый этап полностью почти завершен. Мы должны просмотреть эти документы, обговорить со специалистами те вопросы, которые для нас пока непонятны. Согласуем и пойдем дальше, ко второму этапу. И мы ждем вашего инженера в понедельник. Да, уже так, мы уже согласовали, прилетит. Хорошо. Քաղաքի համար ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող այս նախագիծն իրականություն է դառնում փուլ առ փուլ պետություն համայնք գործակցությամբ։ Առաջին փուլի աշխատանքները արդեն իսկ հանձնված են եւ նախնական առաջարկում է երկու տարբերակ, որ մասնագիտական խումբը մեր կվերլուծի եւ վերջնական լուծման կգանք։ Մենք ուրվագծել ենք ճանապարհը, տվել տեխնիկական լուծումներ եւ մոտավոր հաշվարկել ենք արժեքը, որը դեռ ճշգրտվելու է։ Այն կարծում եմ ընդունելի կլինի նաեւ քաղաքի համար։ Աշխատանքները քաղաքապետարանը բաժանել է 3 փուլի։ Այդ նյութերն այնքանով են կարևոր, որ ոչ միայն տեխնիկական փաստաթղթեր են, այլև բանկերի եւ ֆինանսական հաստատությունների համար լավ ուղեցույցներ են շինարարական ոլորտի ֆինանսավորման համար։ Ըստ նախատեսվածի արդեն 2023 թվականին նախագիծն ամբողջությամբ պատրաստ կլինի, ինչն էլ հնարավորություն կտա շինարարության մրցույթ հայտարել։ Եթե օրական հաշվարկով մոտավորապես 15,000 ավել մետրոյից օգտվող ալինում, նա մոտավորապես օրվա 20%-ն է, այսինքն 20%-ով մենք ծանրաբեռնվածությունը մետրոյի կավելացնենք այս կայարանում։ Այս կայարանը էականորեն ավելացնելու է մետրոյից օգտվողների քանակը եւ աջափնյակը, դավթաշենը եւ այս շրջակայքի ամբողջ բնակչությունը միանշանակ շահում են եւ գիտենք այսօր էլ տրանսպորտի հարցը շատ սուր է։ Բարեկամությունից աջափնյակ դեպի նոր կայարան մետրոյի գնացքը կհասնի հորատանցված երկու ընթացքային թունելներով, որոնք ապահովում են դեպի կիրճի հարթակ ելքը։ Հենց այդտեղից էլ կառուցվելու է մոտ 152 մետր երկարությամբ մետրո կամուրջը։ Մոտենում ենք դեպի աջափնյակ պայմանական անունը կրող կայարանի, այսպես ասած, պատկերավոր մուտքին, որը գործող թունելները կապում է չշահագործող, բայց այլևս հորատանցված թունելներին։ Բարի գալուստ դեպի աջափնյակ։ Խնդրեմ։ Ինչ երազանք է, հա, սա մետրո շինարարների համար, մետրոյի աշխատակիցների։ Անշուշտ, մետրոպոլիտենի ցանկացած աշխատակցի եւ կարծում եմ ոչ միայն մեր, այլ նաեւ Երևանի ազգաբնակության գերակշռող մեծամասնության համար բաղձալի այն օրը, երբ կբացվի իսկապես աջափնյակի կարանը եւ բոլորս կարծում եմ մասնակիցը կլինենք հատիրադարձան։ Տասնամյակներ առաջ փորված թունելային անցումներն ամբողջությամբ կարդիականացվեն ու կօգտագործվեն։ Այժմ մենք գտնվում ենք 527 մետր ընդհանուր երկարություն ունեցող թունելներից մեկում, դրանք թվով երկուսն են, որոնք 92 թվականից հետո առանձնահատուկ կոնսերվացիայի պահպանման աշխատանքների գոյություն են մինչ այսօր եւ իրենց տեխնիկական վիճակով հեռու լինելով բավարար համարվելուց, այնուամենայնիվ կան, պահպանվել են եւ բավարար հիմք են, որպեսզի մենք հնարավոր աշխատանքներ իրականացնելուց հետո դրանք դարձնենք շահագործման համար պիտանի։ Գետից 20-ից 50 մետր խորության վրա դեռ շատ անելիքներ կան, նշում է մասնագիտական խմբի ղեկավարն ու նկատում, կարևորը հետաձգված ծրագիրն արդեն խիստ իրատեսական է։ Աջափնյակ կայարանի աշխատանքների վերսկսումը
իսկապես լուրջ եւ պատասխանատու աշխատանք է։ Ես համոզված եմ, որ այն հաջողությամբ կպսակվի եւ որոշ տարիներ հետո մենք իսկապես կունենանք աչափնյակ կայարանը, որը կհամապատասխանի այսօրվա տեխնիկական պահանջներին եւ կարդարացնի մեր սպասումները, որոնք այլևս շատ երկար են։ Ամենահարմարավետ, էկոլոգիապես մաքուր Արագուան վտանգ այս փոխադրամիջոցը 3 տասնամյակ անց մտնում է զարգացման նոր փուլ։ Հաջորդ կայարանը աջափնյակ։ Առաջին քայլն է այս ծավալի, այս ենթակառուցվածքի կառուցման 30 տարվա պատմության ընթացքում եւ հետագայում նաեւ դա արդեն ավելի կոնկրետացնում է մետրոյի հետագա զարգացման հնարավորությունը։ Օֆելիա Սիմոնյան, Տիգրան Ասատրյան, Երևանի քաղաքապետանի լրատվության վարչություն։